Հայաստանի ամենահեռավոր ու վտանգավոր գոտում գտնվող համայնքներից մեկը բարեկամավան իր դիրքով պաշտպանում է սահմանամերձ տարածաշրջանի թիկունքը, սակայն հայրենիքի պաշտպանին թիկունք կանգնել է պետք։ Մայրաքաղաքից 191 կիլոմետր հեռավորության վրա գտնվող սահմանամերձ բարեկամավանում այսօր մեծ թիվ են կազմում լքված տներն ու կողպված դռները։ Աշխատատեղերի և գոյատևելու տարական պահանջների բացակայությունը և գրակոցների ու ամենօրյա վտանգի առկայությունը նպաստել են բնակչության մեծ արտագաղթին։ Դժվար չէ հաշվարկել, որ ընդամենը 5-6 տարի հետո, եթե համապատասխան միջոցներ չձեռնարկվեն, գյուղում այլևս ոչ ոք չի մնա, չի մնա բարեկամավանը, այսինքն առանց պատերազմի խաղաղ պայմաններում կդատարկվի ևս մեկ գյուղ։ Իսկ ինչի հետևանք է այս աղետալի վիճակը։ Պատճառն անշուշտ մեկը չէ։ Այսօր գյուղում գրանցված 400 մարդուց փաստացի բնակվում են ընդամենը 300-ը։ Բարեկամավանցին յուրաքանչյուր առավոտ արթնանում է այն հույսով, որ ծննդավայրը մի օր կվերաշինվի, և արտագաղթած բնակիչները կրկին հետ կվերադառնան։ Հայրենական մեծ պատերազմին բարեկամավանցին մարտնչել է թշնամու դեմ և գյուղը ունեցել է 91 զոհ։ Սակայն այս հանգամանքը ևս չխանգարեց, որ գյուղը կրկին ոտքի կանգնի։ Կյանքի կենցաղի խնդիրներին այստեղ ավելանում է ադրբեջանական գնդակոծությունների վտանգը։ Այս անգամ էլ բարեկամավանցին չի հանձնվում, պայքարում է հանուն սերունդների բարեկեցիկ ապագայի։ Բազմաթիվ բարեկամավանցիներ են զոհվել, վիրավորվել, գերեվարվել ադրբեջանցիների կողմից, որը շարունակվում է մինչև հիմա։ Մեր գյուղի վիճակը շատ ծանր էր, փոքր գյուղա, մեզ թե փոքր լրիվ եղաններով, փայտերով կանել են գյուղի ինքնապաշտպանության համար։ 2 տարի երևակայի ծևի գյուղը ծանր պայմաններում էր ապրում, դանից հետո տվեցին ավտոմատներ, մտան կամորական ջոկատներ, սկսվեց ադրբեջանի կողմից գրադից, տանկերից, ամեն ձևով, ամեն տան վրա կարելի ասել, որ մի հատ գրադ է ընկել։ Ունենք զոհեր, 16 զոհ ունենք, 7 զինվորա մնացածը գյուղացիններ են։ Դե մեր խնդրանքն այն է, որ սահմանամերձ գյուղա, թող օգնեն ես գյուղին, որ մնացած ես ժողովուրդ ես գյուղը չելքի դուրս գա։ Խնդրում ենք բոլորին, որ աջակցեն այս գյուղի համար, գոնե մենք մնանք այստեղ, մենք էլ չի լքենք դուրս գանք ուրիշների նման, բայց ես խոսք եմ տալի, որ կմնանք գյուղում, պատրաստենք մեր սահմանը պահելու համար։ Օրինակ ես ես գյուղացի եմ, մտիկարած մեր դիրքին, մեր վեր ամեն ինչին, օգնել են, վարուցանքս են կարել և այլ բաներով օգնել են, գոհ ենք։ Մենակ ես կխնդրեի ամեն բանով էլ աշխատանք էլ չունենանք, պակասել ենք, թանգութին ներ շտանա, մենակ խաղաղութին էլի։ Ես աշխարը մկրի ու թրխկոց, չրխկոց չլի, ամեն օր ստենդեն կրակ մներ եք, մեկը լորն էլ կրակեցին, ստի մենք մեզ ծառայողներից մեկին տվել էին ուղտին, բայց եթե դա չլի, ինչքան խիղճերուս հանգիստ գնանք։ Ես մենակ կխնդրեմ Աստուծո, ես աշխարից գնամ, մենակ գնամ ընդիպատմեմ, որ խաղաղ եմ թվել, կռիվ չկա մեր հողումը, շատ լավն ենք, գող ենք մեր կառավարությունից, մեր ազգությունից էլ, մենակ իմ վերջի խոսքը նա կլի, խաղաղ պահեն, Ղարաբաղն էլ իրա տեղը մնա մոկան, մեր Ղարաբաղը դարերով էլ էլ հողը Հայաստանի են ամենակարծր հողերից էլ մեր Նախիջևանը, Ղարաբաղը, ստորը մեկել են, ասում են մեր հողնա, դե կնա գրեզմաննի ես գտնեմ, խիչի մի թուրքի գրեզման կանդի, խիչի մի թուրքի են ինչ որ մի հիմնական բան, մեր եկեղեցին անհանկունին, ենց մսկիտը չկա, բայց ստոր եկել են, ասում են մերնա, դե դուզն ասաց է տանդերը, աշխարհում ոնց ալեմ, ուժեղի մոտ թույլը միշտ մեղավոր ալեմ, մենք էլ դուզա բնակշտենք, քիչ ենք, բայց մենք ջիղու են կամքու կայուն թյուն ունինք, բարեբարը կա կկրվինք էլ, կհաղթենք էլ, 10 հոգուց 5-ը կմեռնինք, 5-ը կմնանք, այնքան մեր հողը կմնա մեր ձեռին։ Գյուղն այսօր էլ դիմակայում է, այստեղ ապրողներին մեծապես մտահոգում է նաև աշխատատեղերի բացակայությունը, պետք է ապավինեն հողին, սակայն այստեղ հող մշակելու հնարավորություն չկա։ Շլորգուտ կոչվող հանդամասը, որ արդեն շուրջ 150 տարի է պատկանում է բարեկամավանին, այս տարի հանձնվեց Ջուջևան գյուղին։ Գյուղացիները պնդում են, որ այն իրենցն է,
Այս հանդամասում մինչ օրս պահպանում են բարեկամավանցիների շիրմաքարերը։ Անասնապահությունը ևս ապրուստի միջոցներից մեկն է։ Չնայած բազմաթիվ խնդիրներին, բարեկամավանցին չի դժգոհում իր վիճակից։ Մեծ հավատով է լցված ապագայի հանդեպ և հույս է հայտնում, որ ամեն ինչ լավ կլինի։ 88 թվի առաջի ինքնապաշտպանական շարժումից մասնակցել է, մինչև 92 թիվը ինքնապաշտպանություն էլ, նրանից հետո ինձ զորակոչել են, երկու անգամ իրար հետևից զորակոչել են, ծառայել են մեր հայկական բանակում, որը ես Հայաստանի առաջի զինվորների մի մասնիկն եմ։ Անդադար ծառայել եմ գյուղում, նրանից հետո նայումնիկ պաշտպանել եմ, որը ես սիրում եմ մեր գյուղի յուրաքանչյուր թուպը, յուրաքանչյուր տերևը, յուրաքանչյուր մարդին, մեծից մինչև փոքրը, այսօրվա ծնված մարդին, եթե ծնվից, ես սիրող եմ դա։ 5-6 ամիս եմ դրան ծառայեմ, բանակեմ նա։ Ու դա ծառայեմ, 130,000 դրամ փող ենք ստանամ 6 ամսում։ Էլի մի քիչ պիրոտ ընկել ենք, էլի։ Պարտքեր ունենք, բայց դե կտանք։ Եթե ձեր խաղաղ գնա, պետքն խաղաղ գնա, կայնա խաղաղ պահեն, լավը գալի։ Ամենաշատը մենք գոյանք մեր զինված ուժերից, ուժերի նախարար Սերյան Օհանյանից, որը պաշտպանում է մեր համսամանը, ամուր լավ պահամ, համիկա առաջամ ամուր լավ պահամ, ու դենց միջև մեր գյուղապետը ապրին, շնորհակալություն եմ հայտնում, այս վերջումն էլ թե կարելի ասել ահագին օգնություն եկավ, բանի ոչխարի օգնություն եկավ, երկուսն էլ իմ ընտանիքին անգել, որը ճիշտ է, ամսյան 100% հույս չի, բայց էլի է, եթե երկու քառը ծախենք, մեր 6 ամսյան հացի, շաքարի, կոֆեի, բանի փողը դուրս կգա դրանից, դա լավ բան էր, եթե ամեն մի նախարարություն այդքան գյուղին օգնե, մեր գյուղը առաջիններից կլի Հայաստանի, ոնց ոչ մեկ առաջիններից նա սահմանի ու այս ձևի պաշտպանության։ Ազատամարտիկը հպարտ է, որ ապրում է հենց բարեկամավանում։ Իր պարտն է համարում հայրենասիրությունն է շնչել իր երկու թոռնիկներին, ովքեր բարեկամավանի ապագան են։ Համայնքի բնակիչները գյուղի հենարան ու շարժիչ ուժ են համարում համայնքի ղեկավար 31-ամյա Գարիկ Աբազյանին։ Համագյուղացիների սերն ու հարգանքը վայելող գյուղապետը ջանք չի խնայում գյուղի վիճակը ավելի բարելավելու համար։ Ինչպես ասում են, յուրաքանչյուր երկրի հիմքը ամուր ընտանիքն է։ Գարիկ Աբազյանը ընտանիքի հիանալի հայր է։ Բարեկամավանում ծնված ու կրթություն ստացած երիտասարդը տեղափոխվում է մայրաքաղաք բարձրագույն կրթություն ստանալու։ Երևանի գայթակղիչ կյանքն ու աշխատանքի հրավերները նրան հետ չեն պահում հայրենի գյուղ վերադառնալու մտքից։ Նոր գաղափարներով ու գյուղի ապագան կերտելու պատրաստակամությամբ նա 2007 թվականին վերադառնում է գյուղ և համայնքի բնակիչների կողմից ընտրվելով գյուղապետ ստանձնում է սահմանամերձ գյուղի ղեկավարի բարդ ու պատասխանատու պաշտոնը։ Մեր օրերում ամենուր չէ, որ կարելի է հանդիպել մեկ հարկի տակ հաշտ ու համերաշխապրող երկու նորաստեղծ ընտանիքներ։ Գարիկ Աբազյանը եղբոր ընտանիքի հետ ապրում է նույն հարկի տակ։ Այս ընտանիքը իր ողջ կենցաղով ապացույցն է այն բանի, որ իսկապես գյուղը մի օր կվերաշինվի, իսկ գյուղից հեռացածները կրկին կվերադառնան։ Գարիկի կինը Լիլիթը տարիներ անց արյան կանչով կրկին վերադառնում է հայրենի գյուղ։ Ամուսնանալով Գարիկի հետ Լիլիթը թողնում է Մոսկվայի կյանքն ու հաստատվում հայրենի սահմանամերձ գյուղում։ Կան բազմաթիվ չլուծված խնդիրներ, որոնցից հիմնականում կարևոր առանձնացնել արտագաղթի խնդիրը։ Վերջին 5 տարվա ընթացքում 2010 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունեցել ենք 468 բնակիչ, այսօր 2013 թվականի հունվարի 1-ի դրությամբ բնակության թիվը 312-ն է, առկա բնակչությունը։ Հիմնականում արտագաղթի պատճառ են հանդիսանում աշխատատեղերի բացակայությունը, սեփականաշնորհված հողատարածքների մշակման խնդիր ունենք, չեն մշակվում ականապատված լինելու պատճառով, մի մասը ականապատված լինելու պատճառով, մի մասը գտնվում է ադրբեջանական դիրքերի անմիջական զգողության տակ, աշնանացանի աշխատանքները կատարվում են, էլի ադրբեջանական դիրքերի երևում են, վտանգավոր է, բայց ամեն դեպքում կատարվում են այդ աշխատանքները։
1995 թվականից սկսած անվտանգության անհրաժեշտությունից ելնելով ականապատվել է 350 հեկտար հողատարածք։ Բարեկամավանցիների ցողի հարկ չի գանձվում, քանի որ հիմնական հողատարածքները ականապատված են ու անմշակ, որի արդյունքում համայնքապետարանի հիմնական դրամական միջոցները ձևավորում են կառավարության կողմից հատկացված դոտացիաներով, ինչն էլ լուրջ խնդիր է գյուղի համար։ Հիմնականում մեր համայնքում խնդիրը դոտացիայի բյուջեթ չի ձևավորվում։ Ուրեմն ընդամենը 5,400,000 դրամ է բյուջեն, որից 4,700,000 դրամը մոտ դոտացիան է։ Այս պայմաններությամբ դեռ բյուջե չենք կազմել, քանի որ նույնիսկ աշխատավարձին չի բավարարում գումարը։ Բյուջեի գումարը նույնիսկ աշխատավարձին չի բավարարում, այլ չեմ ասում գործողում, բենզին, տրանսպորտային ծախսեր եւ այլն, ինչ որ հոսանքի գումարը նույնիսկ չեն կարողանում նախատեսել։ Դրա համակարգում կատարվել են բազմաթիվ աշխատանքներ կառավարության կողմից, համայնքին տրամադրվել է գյուղ տեխնիկա, երրորդ տարին է արդեն համայնքական հիմնադրամի միջոցներով մոտ 35,000,000 դրամ ներդրում է կատարվել պահոստային համայնքին պատկանող պահոստային հողատարածքներում 55 հեկտարի վրա աշնանացան գյուղատնտեսական աշխատանքներ են իրականացվել։ Գյուղը սահմանամերձ լինելով գտնվում է պաշտպանության նախարարի անմիջական խիստ ուշադրության կենտրոնում, բացի սահմանային խնդիրներից նախարարի ուշադրության կենտրոնում է գտնվում նաև համայնքի սոցիալական խնդիրները, յուրաքանչյուր բարձրացված հարց իր դրական լուծումն է ստանում։ Գյուղին մեծ օգնություն է ցուցաբերել նաև Grand Holding-ի համասեփականատեր Միքայել Վարդանյանը, ով գյուղտեխնիկայի աջակցության ծրագրում համայնքի փոխարեն կատարել է պահանջվող ներդրումը։ Դրա շնորհիվ ձեռք է բերվել տրակտոր եւ այլ գյուղտեխնիկա։ Պարոն Վարդանյանի կողմից են անհատական օգնությունները, սոցիալական խնդիրները նաև իր ուշադրության կենտրոնում են։ Անհատական օգնություններ են արվել գյուղին, խողովակ է տրամադրվել որոշակի թաղամասեր ջրագիծ քաշելու համար, համաֆինանսավորվել է գյուղտեխնիկայի ձեռքբերման համար 2,000,000 դրամ է տվել։ Այսօր գյուղտեխնիկայի խնդիր չունի գյուղը, բարեկամավանից մարզպետարան դիմումները անընդհատ դիմումներ ունենում ենք, գրեթե յուրաքանչյուր ամիս 4-5 ընտանիքի մարզպետի կողմից օգնություն է տրամադրվում, չնայած 10-20,000 դրամով, բայց էլի առաջնայինը մարզպետարանում նույնպես բարեկամավանին առաջնահերթություն են տալիս։ Բարեկամավանը իր աշխարհագրական դիրքով մի տեսակ կտրված է մեծ աշխարից։ Բարեկամավանից այն կողմ ճանապարհ չկա, թշնամին է իր նենգությամբ։ Հեռավոր սահմանամերձ բնակավայրում երիտասարդները հանգստի ժամանցի պայմաններ չունեն։ Մշակույթի տունը 50 տարվա շինություն է։ Հակամարտության տարիներին շենքը հրետագոծվել է եւ այժմ գտնվում է կիսականդ ու փլված վիճակում։ Երկրում կատարվող անցուդարձի մասին գյուղը տեղեկանում է համայնքի համար ստեղծված փոքրիկ հեռուստակայանից։ Թեպետ այստեղից հեռարձակվում է ընդամենը 3 հեռուստալիք, սակայն սա մեծ ձեռքբերում է գյուղացիների համար։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը բարեկամաբան կատարած այցի ժամանակ խոստացավ միջոցներ ձեռնարկել կառուցելու մարզահրապարակ ու խաղահրապարակ, որը երիտասարդների ու երեխաների առօրյան ավելի հետաքրքիր կդարձնի։ Գյուղի դպրոցը, որ 1999 թվականից կոչվում է զոհված ազատամարտիկ Մայիս Ղարաքեշիշյանի անունով, նախկինում 8-ամյա էր եւ ուներ 330 աշակերտ։ Այժմ դպրոցը միջնակարգ է, սակայն այստեղ սովորում է ընդամենը 34 աշակերտ։ Դպրոցի շենքն այսօր գտնվում է բավականին անմխիթար վիճակում։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը բարեկամաբան կատարած այցի ժամանակ խոստացավ շուտափույթ լուծում տալ դպրոցի վերանորոգման հարցին։ Ջրամատակարարման հարցը ևս մեծ խնդիր է բնակչության համար։ Փողվարչապետ Արմեն Գևորգյանը այս հարցը ևս խոստացավ լուծել։ Նշենք, որ ոռոգման ջրի հարցի լուծումը կխթանի նաև ծխախոտագործության զարգացմանը։ Դեռևս խորհրդային տարիներից բարեկամաբանը գազամատակարարում չի ունեցել, սակայն այս հարցը շուտով լուծում կստանա։ Նախագահ Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագրով նախատեսված է եղել սահմանամերձ գյուղերը ապահովել գազով։
Այսօր Բլեսկ ՍՊ-ի կողմից սկսվել են գազատար խողովակների տեղադրումն ու շինարարական աշխատանքները։ 2-3 ամսվա ընթացքում աշխատանքները կավարտվեն և գյուղը ապահովված կլինի գազով։ Համայնքը մշտապես գտնվում է կառավարության ուշադրության կենտրոնում։ Համայնքին տրամադրվել է գյուղ տեխնիկա, իսկ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից 3 տարվա ընթացքում 35 միլիոն դրամ 50 հեկտար հողատարածքի վրա աշնանացանի գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու համար։ Բարեկամավան Նիթյաս Քանջ բնությամբ շարժում է յուրաքանչյուրի հետաքրքրությունը, և պատահական չէր, որ ես եմ ֆիլմի համար նկարահանման վայր ընտրվեց հենց Բարեկամավանը։ Արմատներով լոռեցի ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանին անչափ վշտացնում է սահմանամերձ գյուղերի բնակչության նվազեցումը։ Անդադ խոսում ենք այդ գյուղի մասին, Բարեկամավան գյուղի մասին։ Իդեպ ասեմ, որ դա շատ անհաջող արհեստական անուն է, Բարեկամավանը որն է, վան, ինչքան կարելի։ Եվ ընդհանրապես, դա հին անուն ունի, իրեն հին անունը պետք է դնել, դաստակ է անունը, դրա դաստակ, այդպես ինձ ասեցին, եվ պետք է դաստակ դնել, բայց խնդիրը դա չի, դա այնքան էլ կարևոր չի, չնայած նույնպես կարևոր։ Ես գնում եմ քաղաք մտածելով, թե այս գյուղի վիճակը ինչ է լինելու, և ընդհանրապես, այս սահմանամերձ գյուղերը մանավան, պարզումա ջուրել չունեն, այս գյուղը ջուրել չունի, այսինքն աչքի տարաշ այս գյուղը հալվում է, հանգչում է, այդպեսի տպավորություն ունեմ, մարդիկ, այդ գյուղի մարդիկ մի տեսակ ընկճված են, ընկճված, հիմա ես գնում եմ մայրաքաղաք, ինչ անեմ, ում ասեմ, ինչ խոսամ, ով չգիտի այս պատմությունը, մեր ուժը, մեր գյուղն է, մեր հզորությունը, մեր գյուղացին է, մանավանդ սահմանամերձ գյուղերի ժողովրդին այդ գյուղերը պետք է հատուկ ուշադրություն դարձնել։ Ես իմ քաղաքում միջոր կազինո կամ մի ռեստորան սարքելու փոխարեն կան այստեղ ջուր անցկացնեն, պայմաններ ստեղծեն, կենցաղաբարձացնեն, վերջապես ղեկավար մարդիկ են, եթե պարտավոր են ձևը գտնել այս գյուղերը ամրացնելու, հզորացնելու, պահելու, որովհետև մեր փրկությունը դա է։ Չնայած այն բանին, որ շատերն են լքել Բարեկամավանը, սակայն նրանց սրտերում միշտ էլ առկայծում է հարազատ գյուղի կարոտը։ Հազարավոր կիլոմետրերի հեռավորությունը չխանգարեց հայրենասեր Բարեկամավանցուն ստեղծելու մնայուն հոգևոր արժեք։ Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլ քաղաքում բնակվող Բարեկամավանցի ցոլակ Միքայելյանի ջանքերով կառուցվեց Սուրբ Գրիգոր լուսավորիչ մատուռը։ Բարեկամավանցիները բարձր են գնահատում նորակառույց մատուռի դերը։ Այն կարծես մի նոր լույս էր նրանց համար, մի նոր հոգևորուշ դիմակայելու դժվարություններին։ Բարեկամավանցին պատրաստ է կյանքի գնով պաշտպանել իր հայրենի եզերքը, այսօր նա ամուր է կանգնած իր հողին։ Այստեղ տեղի են ունենում հարսանիքներ, ծնվում են երեխաներ, և բնակիչները լավատեսորեն են նայում ապագային։ Հայրենիքը սկսվում և ավարտվում է սահմանով, իսկ սահման պահող զինվորի թիկունքին սահմանապահ ժողովուրդն է, որը կյանքի ավելի լավ պայմանների է արժանի։ Գյուղին հրաժեշտ էինք տալիս, շրջվեցի ու նայեցի այդ չքնաղ լեռնաշխարին, և բանաստեղծ ես, թե ոչ, անկարող ես չնես շնչվել, անկարող ես չշշնջալ։ Դարերից եկող ողանջներ կան այս գեղեցիկ, փոքրիկ, բայց պինդ ու ամուր լեռնատանուն կերում։ Բարեկամավանը գալիս է Հավերժի խորքերից, և իր ամրաբազուկ քաջակորով որդիների ու գեղաչվի դուստրերի կամքով պիտի լինի ու Հավերժի, այստեղ օրորեսներ պիտի ճոճվեն։ Կանաչաշուրջ ձորերը պիտի լցվեն մանկանչիչ ու թոթովանքով, որը պիտի ձայն դառնա, հզոր կանչ, իլուր աշխարի ի իմաց թշնամուն հնչի։ Մենք եղել ենք, կանք ու լինելու ենք։